Ամեն տարի միլիոնավոր ամերիկացիներ փոխում են համակարգիչներ, էկրաններ, հեռուստացույցեր, բջջային հեռախոսներ եւ թվային տեսախցիկներ, որոնք օգտագործվում են տեղեկատվության եւ զվարճանքի այս դարաշրջանում, եւ դրանցից շատերն ի վերջո դառնում են թափոն եւ հայտնվում աղբավայրերում։ Ամենամեծ խնդիրը այս սարքերի պարունակության մեջ թունավոր քիմիկատների քանակն է, ինչպիսին կապարն է եւ սնդիկը։ Հյուսիսային Կարոլինայում էլեկտրոնային սարքերի վերամշակման այս հաստատությունը ամենամեծն է երկրում։ Ամեն տարի գործարանը վերամշակում է ավելի քան 3 միլիոն կիլոգրամ էլեկտրոնային սարք թունավոր նյութերը հեռու պահելով աղբավայրերից։ Այստեղ օպերատորները ձեռքով են առանձնացնում յուրաքանչյուր բաղադրիչ մաս առանձին վերամշակելու նպատակով։ Everything is processed here. Ամեն ինչ վերամշակվում է այստեղ, Հյուսիսային Կարոլինայում։ Ամբողջական սարքը բաժանում ենք մասերի եւ ստանում պլաստմասսա ու նմանատիպ այլ նյութեր, որոնք վաճառում ենք ապրանքների շուկայում։ Այստեղ հեռուստացույցները եւ համակարգչի էկրանները իրենց կյանքի վերջին բաժանվում են մասերի եւ ստանում նոր կյանք։ I'm talking about old computers, TVs. Խոսքը գնում է հին համակարգիչների, հեռուստացույցների եւ այլ էլեկտրական սարքերի մասին։ Աշխատողները այս վայրը համեմատում են էլեկտրոնային մասերի հսկայական բանկի հետ, ուր մասերը պահվում են փոխարինման նպատակով գործածվելու համար։ Ներկայումս օրական ավելի քան 80,000 տոննա էլեկտրոնային թափոն ենք մշակում։ Սա Միացյալ Նահանգներում ամենամեծ գործարանն է, որն ամբողջությամբ վերամշակում է թափոնը։ Էկրանները եւ համակարգիչները առանձնացնելուց հետո առանձնացվում են այնպիսիները, որոնք այլևս անհնար է օգտագործել, և դրանք ուղարկվում են վերամշակման։ Դրանք կոտրվում են փոքր մասերի, ապա ըստ մութոնի այդ մասերը առանձնացվում են ըստ ապրանքների՝ մետաղ, պլաստիկ, ալյումին և պողպատ։ Ես բոլորին խնդրում եմ զգուշ վայրվել իրենց էլեկտրոնային թափոնի հետ։ Հին հեռուստացույցները եւ հին համակարգիչները նախպանոց դեն նետելը կարող է շատ վտանգավոր լինել։ Այդ արտադրանքները շատ վտանգավոր նյութեր են պարունակում, որ հայտնվելով աղբանոցում կարող են հոսել եւ ներթափանցել խմելու ջրի մեջ կամ այլ կերպ աղտոտել բնական միջավայրը։ Շատ վտանգավոր է դրանք աղբանոց նետելը։ Նաեւ խորհուրդ եմ տալիս մարդկանց ոչ մեկի չփոխանցել դրանք։ Դրանք պետք է տրվեն կամ բերվեն հավատարմագրված հաստատություններ, քանի որ լավ չի լինի, եթե դրանք տարվեն արտասահման, վտանգելով տեղի բնակչությանը կամ այդ երկրների միջավայրը։ 1975 թվականին յուրաքանչյուր տնային տնտեսության հաշվով 1,300,000 սպառողական էլեկտրոնային սարք կար, այսօր այդ ցուցանիշը աճել է մինչև 22 միլիոն սարքի, տանելով էլեկտրոնային թափոնի մեծացման։ Վերամշակելով այն, այս գործարանը նպաստում է դեն նետված էլեկտրոնային սարքերի կանաչ լուծմանը, այն ժամանակներում, երբ ավելի ձեռնտուր է գնել նոր սարք, քան վերանորոգել հինը։ Արաքսիվան